ընտրությունը երկու բանի մեջ է։ Շարունակում ենք այս ձև շարժվել, թե փոխելու է Հայաստանի ընթացքը, թե վերակառուցվելու է Հայաստանը։ Այսպես շարժվելու դեպքում Հայաստանը ունենալու է թույլ խաղաղություն, որի արդյունքում մենք ունենալու ենք հյուրեր մեր հայրենիքում։ Հյուրերի գալու մասին է գուժում մի քանի բան։ Առաջի բանը, Արևան երկրի ղեկավարը հայտարարում է, որ խաղաղության պայմանագրից հետո նրանք պետք է վերադառնան այստեղ, իրենց ասելով Արևմտյան Ադրբեջան, եւ բառացի Ալիևը ասում է, 2 ամիս առաջ է ասել, պետք է վերադառնանք այնտեղ ոչ թե տանկերով, այլ ավտոմեքենաներով։ Խաղաղության պայմանագրի նախաստորագրումից հետո ավտոմեքենաներով եւ դրա պատասխանատվությունը ինքը դրում է Ադրբեջանի պետության վրա։ Հայաստանի ազգային ժողովի նախագահը մինչև մեր այս սրա մասին հայտարարել է, իմ էջում կարող եք տեսնել, որ մենք պետք է սովորենք ապրել իրար հետ, առևտուր անենք ադրբեջանցիների հետ եւ հնարավոր է նրանք վերադառնան այստեղ, հայերը գնան այնտեղ ապրելու եւ նրանք վերադառնան այստեղ եւ իրար հետ ապրենք։ Արսեն Թորոսյանը ինչ որ նոր նախարար են տվել։ Ինքն էլ հայտարարել է, որ մենք պետք է հրաժարվենք միատարր երկիր ունենալու գաղափարից։ Ի՞նչն է միատարր երկիր ունենալու գաղափարը։ Այսինքն որ երկրի բնակչության մեծ մասը հայեր են։ Մենք պետք է հարմարվենք այլ ազգիները, որ Հայաստանի քաղաքացի են։ Ինչի հիմքն են պատրաստում ժողովուրդ։ Ինչն են եկում ժողովրդական ասած։ Մուտքը այն տարի, որը որ մեզ պատմականորեն միշտ մեր հետ պատերազմի մեջ ա եղել, որի հետ բոլոր պատերազմները մենք չենք սկսել, որի հետ բոլոր պատերազմները մեզ պարտադրվել ա։ Հայաստանի դարպասը բացելու մասին Հայաստանի նախագահի հայտարարությունը Սյունիքի դարպասը, դա չարագույժ հայտարարություն ա։ Սյունիքի դարպասը փակել ա Գարեգին Նժդեհը, մինչև այդ Սյունիքում լավ աշխատանքներ ա տարել Զորավարը, Անդրանիկ։ Եվ հիմա փորձում են 100 տարի հետո մի փոքրիկ խմբակ փորձում ա բացի, որպեսզի գան, սկզբից 100-ը կգան, հետո 300-ը, հետո 500-ը։ Ես ձեզ մի դեպք պատմեմ, որ դուք վստահ լինեք։ Մեր Տաշիրի տարածաշրջանում սահմանի վրա ենք Վրաստանի։ Այստեղ կա հայկական գյուղ, այնտեղ կա ադրբեջանաբնակ գյուղ։ 1988 թվականին ադրբեջանական գյուղը մի հատ դպրոց էր չուներ, մանկապարտեզի չափ դպրոց էր։ Հայկական գյուղը 3 դպրոց ուներ։ Հիմա հայկական գյուղում մնացել է 1 դպրոց, ադրբեջանցիք իրանց երկրորդ մեծ դպրոցն են կառուցում։ Ուղիղ ռեյս ունեն Վրաստանի այդ գյուղից Բաքու։ Ֆինանսավորում է Ադրբեջանի կառավարությունը այդտեղից Բաքու գնալ գալը։ Այդպես իրանք 20-30 տարվա մեջ մի քանի անգամ բնակչությունը աճել է։ Ժողովուրդ նույնը սպառնում է մեր մյուս տեղերի։ Վրաստանի օրինակով ես իմ աչքով տեսել եմ ոնց է մեծանում այդ գյուղը։ Դուք կարաք ձեր աչքով տեսնեք ոնց է մեծանում ադրբեջանական գյուղը։ Իրենք ֆինանսավորելու են, որ գան մարդիկ այստեղ։ Ֆինանսավորել են ադրբեջանցիներին, որ բնակարաններ գնեն։ Դրա համար մենք մի բան ենք անում։ Ընդունելու ենք օրենք, կոչվում է Հակա Սաֆարովյան օրենք, հատկանշական անունով, որպեսզի ամբողջ աշխարհը տեսնի ինչի համար ենք պատասխանատվությամբ մենք կանչում աշխարհին։ Եվրոպան, Եվրոպայի կենտրոնում, Հունգարիայում չկարողացան պաշտպանել մի հայ զինվոր է ադրբեջանցուց։ Հայաստանի մեջ մեզ ոնց են պաշտպանելու։ Մենք պետք է այդ օրենքով արգելենք ադրբեջանցիներին հող գնել Հայաստանում, անգամ ընկերությունների միջոցով, բնակարան գնել Հայաստանում եւ նվեր անգամ ստանալ Հայաստանում որևէ գույք։ Այդ օրենքը օրենսդրորեն ապահովելու է, որ չկան։ Խաղաղությունը լինելու է այսպես, թե այնպես խաղաղությունը լինելու է ժողովուրդ։ Արդեն ինչ տամեր տվել են, Ղարաբաղի ինչ շրջանը տվել են, Լաչինն ու Քարվաճառը տվել են, Արցախը տվել են ամբողջությամբ, Սյունիքի ճանապարհը տվել են, ինչ կա տվել են, մի բան է մնացել, դռները բաց են, թողեն կան
լինելու է, ամեն դեպքում լինելու է, բայց երկու խաղաղություն, կամ փոփոխություն է լինում Հայաստանում, 10 օրից բոլորս մեր շրջապատով փոփոխություն ենք բերում եւ ունենում ենք ամուր խաղաղություն առանց թուրք Հայաստանում ապրելու, կամ ունենում ենք թույլ խաղաղություն, էլի խաղաղություն է լինելու, երկու դեպքում էլ խաղաղություն է, բայց թույլ խաղաղության մեջ իրենք սկսելու են քիչ բնակեցնել հայկական լեռնաշխարհի վերջի հայկական տարածքները։ Սա է ճանապարհը։ Մեր երկու ճանապարհ ունենք։ Մեր ծրագիրը չթողենք որ գան։ Ինչա պետք անել բացի դրանից։ Բացի նրանից, որ չենք թողելու գան։ Պետք է նենց անենք, որ հայերն չգնան Հայաստանից։ Իսկ ինչա պետք անել դրա համար։ Աշխատատեղեր, մենակ աշխատատեղեր, հայերը գնում են աշխատանքի բացակայությունից, լավ վարձատրության բացակայությունից Հայաստանից։ Մենք պետք է աշխատատեղ ապահովենք երկրի բոլոր համայնքներում, գիտենք ինչ հզոր արտադրություններ է ունեցել Եղվարդը, ամբողջ Հայաստանում հայտնի, ամբողջ այս տարածաշրջաններում հայտնի, եւ ինչ ունի հիմա։ Մենք պետք է ամեն տարածաշրջանի վրա արտադրական զարգացման ճանապարհ անենք, որ մարդիկ մնան։ Գյուղատնտեսության համար, տարածաշրջանի համար, ջրի հարցը լուծվի։ 13 ջրամբարներից, որ խոսք է տվել ԿՊ-ն, մեկը չի կարողացել մինչև վերջ հասցնել, կիսատ է սարքել, մեկը 13-ից 5 տարում։ Պետք է ռոռոկելի սարքել, աշխարհի ամենաջրառատ երկրներից ենք, տարածաշրջաններ ունենք, ջուր չունենք։ Գյուղատնտեսությունը, արտադրությունները, մարդիկ պետք է աշխատանք ունենան, որ մնան։ Ուրեմն մեր ծրագիրը երկու բան է։ Չթողել, որ իրանք գան, եւ այնպես անել, որ հայերը չգնան։ Եվ եթե ինչ-որ մեկը կգա, կասի, այլ ճանապարհ կա Հայաստանի համար, լսեք, չկա այլ ճանապարհ։ Հայաստանի միակ ճանապարհը էս է։ Պահում ենք հայկական հողը, ստեղծում ենք լավ տնտեսություն, որ աշխատատեղերի կարիք լինի, աշխատողների կարիք լինի, դրսից հայերն հնարավորություն ունենան գան։ Ամեն տարի պետք է աշխատենք այս ուղղությամբ։ Ինչ կարծիքի եք։ Ծրագիր համար 1 նենց ենք անում թուրքերը չգան, ծրագիր համար 2 նենց ենք անում հայերը չգնան։ Ես շնորհավորում եմ մեր հանրապետության օրվա առիթով։ Մի բան եմ ուզում հիշեցնեմ, թե ոնց է մեր հանրապետությունը ծնվել։ Ուրեմն այսօրվանից մոտ 106 տարի առաջ, 108 տարի առաջ թուրքական զորքերը ողողել էին ամբողջ Հայաստանը։ Կարծես թե վերջնականապես ցեղասպանելով վերացնելու էին հայկական հարցը։ Կարծես թե ավարտվելու էր մեր պատմությունը այդ օրերը։ Ու այդ օրերում կոչվում է մայիսյան հրաշք։ 3 ճակատամարտից 2-ի մեջ մեծ հաղթանակ ենք տանում, գաղթական, սոված, համաճարակի մեջ մեր երկիրը։ Մի ճակատամարտով էլ կանգնացնում ենք Թիֆլիս գնացող թուրքական բանակին, Օսմանյան կայսրության բանակին 3 տեղ հայերը ջարդում են։ Ու դա առանց Աստծո ձեռքի չի լինի։ Դրա համար Աստծո կողմից այս հողը մենա։ Այդ հրաշքը, որ արել են 108 տարի առաջ, մենք պետք է ապահովենք, որ հիմա էլ խաղաղ չգան, նույնը ուզենան անեն։ Հայաստանը պետք է լինի ուժեղ երկիր։ Շնորհակալ եմ բոլորիցը։ Եթե հարցեր լինի, խնդրում եմ տվեք հարցեր, ես պատրաստ եմ պատասխանել։ Ամեն ուղղությամբ մեր երկրի զարգացման յուրաքանչյուր ոլորտում, սոցիալական, առողջապահական, կրթական, պատրաստ ենք պատասխանել, մեր ծրագրերը ներկայացնել։ Տարածված դուրերի համաձայն, որ տարածում են ազգաբնակության մեջ, իբրև թե ուժեղ Հայաստանի գալուց վերանալու է սոցփաթեթը կենսաթոշակառուների բուժման ծախսերը, սա մեկ։ Երկրորդը նաև որպես տարածաշրջան
պետական բնակիչ, ինձ մեր հասարակությանը նաև հուզում է Եղվարդի ջրամբարի հետ կապված ձեր ծրագրային հարցերը։ Այսքանը։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ, երկու շատ լավ հարցեր։ Առաջի հարցը սոցպատենտների հետ կապված։ Այն ինչ որ հիմա կա մեր երկրում սոցպատենտները, ինչը որ ապահովագրությունը, ընդդիմության, մեր վախից արեցի, ժողովրդի վախից արեցի, մենակ լավարկվելու է։ Դուք վստահ եղեք, Կարապետյանը իր պատվի հարցն է, ինքը չի ուզենա իր անունը բարձր լինի իր ժողովրդի մեջ։ Իր միջոցներից է կներդնի, որ իր անունը իր ժողովրդը իրան սիրել։ Հարցրեք այն տարածաշրջանի մարդկանց, որտեղից որ մենք ենք, հարցրեք, ասեք, ոնց է այդ մարդը իրան դրսևորել։ Վստահ եղեք, սոցիալական վճարները միայն լավարկվելու է ամեն աղքատ ընտանիքի, ծայրահեղ աղքատ ընտանիքի, հատուկ հիմնադրամից 5 հոգանոց ընտանիքին վճարվելու է ամսական 150,000 դրամ, ծայրահեղ աղքատ, ուզում եմ նշեք, այսինքն այն ընտանիքը, որը հացի խնդիր ունի, ամիսը 150,000 դրամ ստանալու է հատուկ հիմնադրամից, որի մեծ մասը հիմնադրամի միջոցները դնելու է Սփյուռքի հայկական համայնքները, գործարարները եւ ոչ թե պետական բյուջեն։ Սենց բան ոչ մեկ չի կարող անել, որովհետեւ ոչ մեկի Սփյուռքի գործարարները չեն վստահի միջոց դնել։ Որովհետեւ Սփյուռքին կտրել են Հայաստանից այս պահին։ Մենք դա անելու ենք, որպեսզի ծայրահեղ աղքատությունը հացի խնդիրը անենք։ Աղքատություն մնալու է երկրում։ Իհարկե պետք է պայքարենք աշխատատեղերով, բայց ծայրահեղ աղքատությունը մենք առաջի 6 ամսվա մեջ այս վճարներով վերացնելու ենք։ Երկրորդը կենսաթոշակների հետ կապված։ Մեր հաշվարկով այս հանգացումները վերջի տարիների այս 10,000 դրամ բարձրացումը բերել է ուղղակի կանգնեցրել է նույն մակարդակին հանգացումների հաշվին։ Հավելյալ 12,000 դրամ պետք է բարձրանա մոտակա մի տարվա կտրվածքով, այսինքն 27 թվականի բյուջեի մեջ, որ մարդը գոնե տարբերություն զգա։ Սա մեր նախընտրական ծրագրերից մեկն է, 12,000 դրամ թոշակի ավելացում եկող տարվա առաջի ամսվանից։ Ջրամբարի մասով իմացեք, որ մի մարդուն Հայաստանում բաժին անկնում 2 անգամ շատ ջուր, քան ամբողջ աշխարհում մի մարդու։ Հայաստանը կոչվել է, մենք նայրի շրջանն ենք, չէ՞։ Ինչ է նշանակում նայրի։ Գետերի երկիր։ Գետերի երկրում ոնց կարա ջրի խնդիր լինի։ Դրա համար վստահ եղեք, գյուղատնտեսության երկու հարց է լուծվելու։ Ռոռոկման հարցը ջրամբարների տեսքով եւ երկրորդ հարցը մթերման հարցը, որ պետությունը պետք է երաշխավորի մթերման ամենացածր գինը, մինիմալ գին։ Դա արել է տարածաշրջանի գրեթե բոլոր երկրները, վերջում, պոեզի վերջում մենք էլ ենք դա անելու, որ մեր գյուղատնտեսությունը վերջապես զարգանա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ այս հարցի համար։ Ես մի քանի անգամ ասել եմ, բայց կարևոր է, որ այս հարցը ինձանից դուք լսեք։ Մեր ուժը ԿՊ-ն չունենալով բան Սամվել Կարապետյանին ասելու, դեմ բան չունի ասելու։ Չի կարա ասի գումար է տարի Հայաստանից։ Մարդը ամենաշատ գումար ուղարկողն է եղել Հայաստան։ Ուրիշ անուն չի կարող դնի Կարապետյանին։ Կարա ասի բարբառով է խոսում։ Մեր բարբառով պետք է խոսանք, հարևան երկրի բարբառով իրանց պես պետք է չխոսանք։ Ինչա պետք մեր ժողովուրդը իմանա։ Սամվել Կարապետյանը չի նստե 7-8 ամիս ԱԾ մեկուսարանում, այս 8 քառակուսի մետր մեկուսարանում, 15 աշճան ջերմության ցրտի մեջ։ Չի նստել, այս պայքարը ծերի չի արել, որ հաղթանակի ու ուրիշին տա այդ հաղթանակը։ Նա մեծ փոփոխություն է բերելու, ձեր չի տալու ոչ Քոչարյանին, ոչ մեկին, մենակ մենք ընտրելու ենք մեր երկրի առաջնորդ Սամվել Կարապետյանին։
Բայց դուք նաև շեշտել եք շրջանառության հարկ, իսկ շրջանառության հարկի շեղը 15 միլիոն է տարվա տպվածքում։ Ես կուզենայի, որ դուք եք մասը եկիր լայնորեն լուսաբանել, որտեղ այսօր մեր հասարակության բիզնեսով զբաղվող մարդկանց վերակշռող մասը մարդկանց քանակի առումով են ասում, էլի իրենք զբաղվում են հենց փոքր բիզնեսով եւ շրջանառության հատկությունով։ Մարդիկ կան 10-ից մինչև 200-300 հազար ամիսը շրջանառության հարկ են վճարում, որ իրենք հասկանան, որ դա վերաբերում է հենց բոլոր ոլորտներին շրջակի իհարկե աշխատել։ Ու մինչև 115 միլիոն շեմը իրենք հարկ չեն վճարում։ Շնորհակալ եմ շատ։ Հարցը վերաբերվում է բիզնեսի տերերին, ով որ ունի վարսավերանոց, ով որ ունի պահպահակի վաճառքի կետ, ով որ ունի խանութ, ով որ ունի ծախի խանութ, բոլոր ով ունի բիզնես, ով մինչև 115 միլիոն դրամ շրջանառություն անողները ազատված են լինելու շրջանառության հարկից, մինչև 115 միլիոն յուրաքանչյուր տարի, եթե չեն անցնում, ազատված են լինելու շրջանառության հարկից, այդ միջոցները թող ուղղեն մի հոգի ավել աշխատող վերցնեն։ Այդ ժամանակ մենք գործազրկության հարցը կլուծենք, իսկ եթե լուծում ենք գործազրկության հարցը, չեն գնում մարդիկ Հայաստանից, չեն լքում Հայաստան մարդիկ, որտեղ գործ են ունենում։ Ով մինչև 115, այո, ով մինչև 115 միլիոն, չեմ կարծում, որ ստեղ 115 միլիոնից մեծ շրջանառություն անող բան կա, խանութ կա։ Շրջանառության հարկ չի մուծվելու, շրջանառության շնորհակալ եմ։ 10%-ն անդամը շրջանառության, մեծ տիվ է մանկացանով։ Այսինքն 100 միլիոն շրջանառություն անողը 10 միլիոն դրամ խնայելու է։ Մեծ բան է իրանց համար, այդ իրանց շահույթի կարող է կրկնապատկում արդեն նշանակել։ Հիշեցնեմ, որ շրջանառության հարկը այս իշխանությունը փոքր բիզնեսի համար կրկնապատկել է 5-ից 10 սարքել։ Մենք 10-ից 0 ենք սարքել։ Երկվարձինե ջան, առաջի անգամ ենք մենք քաղաքականության մեջ։ Մենք սովոր չենք քաղաքական են ոչին, որ ինչ է հիմա Հայաստանում եղել է։ Այո, պետք է չի, չենք էլ ուզում սովորենք։ Երբեմն մեր չքաղաքական լինելը մարդիկ օգտագործում են մեր դեմ, բայց ավելի լավ է չքաղաքական մնանք, գործից խոսանք, քան իրանց պես քաղաքական գործիչ լինենք, մեզանից հետո էլ իրանց պես ավերակ թողենք։ Մեզանից հետո պետք է ծաղկած կառուցած երկիր թողենք։ Շնորհակալ եմ բոլորից հետ։ Շնորհակալ եմ լեգիտիմության համար։ Տղաներին էլ բարևում եմ։ Լավ օրհես։ Հարցը վարկերի հետ կապված է, հարցը, եթե դեմ չեք ներկայացնեմ, հարցը տրվում է նրան, որ վարկերը շատ թանկ են նստում մարդկանց վրա, շատերը վարկերի տակ ճռում են ու հնարավորություն չկա, տոկոսն է բարձր, հետքան էլ ճիշտ։ Ուրեմն նայեք, Վրաստանում կառավարում է գործարար, Վրաստանում բիզնեսի եւ ով որ ինչ-որ բան ասում սկսի, վարկերը 8% է։ Հայաստանում կառավարում է դեղին, մամուլին, լրագրով։ Տոկոսը 18%-ից ցածր դժվար լինի։ Մի հատ ծրագիր ենք մենք անելու։ Գիտեք ինչ է Հայաստանում տոկոսը բարձր։ Որտեղ պետությունը պետպարտ կա վերցնում բանկերից, պետությունն է բանկերից փողը 10%-ով վերցնում 9-10%-ով։ Դրա համար ժողովրդին բանկերը ավելի շատով են տալիս։ Մրցակցում է վարկ վերցնելու ժողովրդի հետ։ Ինչ ենք մենք անելու։
Առաջինը ով ունի վարկ, որը խնդրահարույց է, եթե 2 տարի չի կարողացել վճարի ու գրանցվում է աշխատանքի, իր եկամտահարկը գնում է վարկերի մայր գումարի վճարմանը։ Ուզում եմ շատ լինենք, մայր գումարը վճարվելու է, պետք է վճարվի, որովհետև դե մայր գումարն է, բայց վճարում է ոչ թե մարդը, այլ իր հարկից պետությունն է վճարում։ Դրանով պետությունը 2 բան է անում։ Մարդուն բերում է աշխատաշուկա, որ գրանցվի այդ մարդը։ Բանկի համար վարկը փակում է, բանկը կարողանում է էլի վարկ տա։ Եվ մարդը ու կյանքը լավացնում է։ Այդ մարդը տնտեսության մեջ չկար, հիմա մտնում է, գրանցվում է, հարկերից էլ այդ մարդու եկած։ Իր վարկի խնդրը փակում է։ Այս ծրագիրը առաջարկությունը կա, եթե պետք է կարող ֆլայերներով ցած տպած ներկայացնենք թե ոնց է։ Այս է ճանապարհը վարկերից թույլատնելու։ Մեկ էլ իհարկե վերհիշեմ տոկոսի, պետք է նորմալ վրացական տոկոսի գանք։ Վրացական տոկոսի, ուզում եմ ասեմ, այդ 9%-ը մի տարում չի լինելու, ժողովուրդ ջան, որ հետո իրար տեսնենք, սպիտակերս իրար տեսնենք։ Դա մի քանի տարի աշխատանք է պետք, մի 3-4 տարվա ընթացքում տոկոսադրույքները քիչն են։ Բայց պետք է սկսենք այդ գործը։